Ես ուզում եմ անկեղծ խոստովանել, որ մեր քաղաքական թիմը այո այդպիսի նկատառում եւ միտում ունի եւ այդ միտումը մի անգամ շատ փայլուն ձևով ձևակերպել է ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը իր հարցազրույցներից մեկում, ասելով, որ արագը դանդաղն է, բայց առանց ընդհատումների։ Այսինքն շատ կարևոր է չշտապել, ափալ-թափալ գործողություններ չանել, եւ ես ուզում եմ ձեզ ցույց տալ մի օրինակ, որի հետ կապված թերևս կառավարությունը ամենաշատն է քննադատվել վերջին շրջանում։ Դատա իրավական համակարգի բարեփոխումները, չէ՞, որովհետեւ ասվում է, որ բա ինչու ես մի տարի է կառավարությունը, բա ինչ էր մտածում, որ չեր անում այդ դատա իրավական համակարգի փոփոխությունը։ Հիմա թերևս ժամանակն է այդ մասին խոսել ավելի բաց եւ ավելի անկեղծ։ Այն, որ Հայաստանում դատա իրավական համակարգը պետք է խորքային, արմատական, ռադիկալ բարեփոխումների ենթարկվի, սա նորություն չէ, մենք սա գիտենք շատ երկար տարիներ։ Բայց ինձ համար միանշանակ է եղել, որ Հայաստանի Հանրապետությունում դատական, իրապես անկախ դատական համակարգ չենք կարող ունենալ, հիմա ասելու եմ շատերի համար տհաճ բան, առանց դատավորների աշխատավարձը 5-6 անգամ բարձրացնելու։ Հիմա բացատրեմ, թե ինչու։ Եվ սա կոնկրետ իրողությամբ հիմնավորվում է։ Անցյալ տարի Հայաստանի Հանրապետությունում թերևս առաջին անգամ դիտարկվել է Երևույթ, երբ որ դատավորների թափուր տեղերի համար հայտարարված մրցույթներին ըստ էության տեղի է ունեցել մի Երևույթ, որը մեզ հայտնի է Նեդաբոր անունով։ Այսինքն, եղել են դատավորների թափուր տեղեր, բայց չեն եղել պատշաճ մակարդակով հավակնորդներ։ Ինչու՞։ Շատ պարզ պատճառով, եկեք մենք դնենք այդ պոտենցիալ հավակնորդների տեղում։ Գիտեմ, որ կաշառք պիտի չվերցնեն, հակառակ դեպքում մեծ հավանականությամբ կձերբակալվեն։ Գիտեմ, որ բիզնեսով պիտի չզբաղվեն, որովհետև մեծ հավանականությամբ հակակոռուպցիոն մեխանիզմները կբացահայտեն դա եւ կպատժեն։ Եվ գիտեմ, որ ուրեմն պիտի ստանան մոտավորապես 400-ից 600 հազար դրամ աշխատավարձ, եւ պետք է որոշ դեպքերում մարդկանց դատապարտեն ցմա ազատազրկման եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա եկեք մենք ինքներս մեզ հարց տանք։ Այս պայմաններում ով կուզենա Հայաստանի Հանրապետությունում լինել դատավոր։ Դուք ձեզ հարց տվեք։ Ինքներդ այս պայմաններում կուզենաք լինել Հայաստանի Հանրապետությունում դատավոր։ Հիմա երկրորդ հարցը։ Կարող ենք արդյոք մենք անցյալ տարի այսպիսի, հա, շատ կարևոր է սա, ինչո՞ւ է կարևոր։ Որտեւ երբ որ ասում ենք դատավորների աշխատավարձ, սկսում են հիշել հանրահայտ կոռումպացված դատավորներ։ Ասում են, ոնց դուք սրա աշխատավարձը բարձացնեք, սրանը չեք հիշում, դա ով է։ Ոչ, նրանց մասին չի խոսքը։ Խոսքը ենթադրենք ինչ-ինչ կարգապահական կոռուպցիոն գործողություններով նրանց տեղերը ազատվեցին։ Ով է գալու նրանց փոխարեն։ Մեզ անհրաժեշտ է, որ թափուր տեղերը զբաղեցնեն բարձր պրոֆեսիոնալ, սկզբունքային, ողնաշար ունեցող, տեսլական ունեցող, հավատ ունեցող եւ իրավունքին հավատացող մարդիկ։ Եվ այս կարգի մասնագետները այսօր մասնավոր սեկտորում իրավաբանական խորհրդատվության համար ամիս ստանում են 2.5-3 միլիոն դրամ աշխատավարձ, նույնիսկ շատ։ Հիմա այս մարդկանց մենք ոնց հրավիրենք, խնդրենք, որպեսզի իրանգան դառնան դատավոր։ Իմ հավատը եղել է, եւ որ առանց այսպիսի խնդրի լուծման մենք չենք կարող իրապես անկախ դատական համակարգ ունենալ, որովհետեւ այդ դատական համակարգ բարձր պրոֆիլի մասնագետը գա դատավոր աշխատի եւ օրինակ չկարողանա իր երեխայի ուսման վարձը վճարել, հա։ Ինչ զանգ մեկին խնդրի, ասի, խնդրում եմ այն հին ձևերով երեխուս ուսման վարձը տա, հետո էլ էթիկայի հանձնաժողովը գնա գլխին կանգնի կամ դատախազությունը կամ ՄԱԾ-ն ասեն, ես ինչ ես արի, կամ խորհրդանական քննի չանձնաժողովը։ Սա է պրոբլեմը։ Հիմա 2018 թվականին մենք կարող էինք արդյոք գնալ այսպիսի քայլի։ Ոչ, երկու պատճառով։ Առաջինը նախ ամենակարևոր պատճառը։ Հարայնորեն այսպիսի որոշումը չէր կարող ընկալվել, եւ այսօր էլ չի կարող ընկալվել։ Եվ այս տարի մենք ըստ էության բյուջեով
մենք ունենք նման հնարավորություն, կարող ենք նման հարց լուծել, բայց էլի էստեղ շատ կարևոր է, որ էլի այն նախկին բարեփոխումները, որ ասում եմ, չեն կայացել, ի՞նչն է եղել պատճառը, որովհետև հարային բավարար ընկալում այդ պրոցեսի կարևորության նկատմամբ չի ձևավորվել, հարությունը այդպես էլ չի հասկացել, ես ի՞նչ անում, ես բարեփոխիչը, ինչի անում, և սեփական մաշկի վրա չի զգացել դրա անհրաժեշտությունը։ Այսօր եկեք մենք խոստովանենք, որ որևէ դեպքում դատավորների աշխատավարձը, առավել եւս գործող կազմի աշխատավարձը բարձրացնելը բազմաթիվ պրոբլեմներ ունի, այդ թվում հանրային ընկալման տեսակետից։ Մանավանդ որ բազմաթիվ սոցիալական խնդիրներ լուծված չեն։ Եվ մեր ընկալումն այն է, որ մեր գործընկերները, միջազգային դոնորները այս հարցում Հայաստանին կաջակցեն։ Մենք 2-3 տարի դատավորների այս բարձր աշխատավարձերը, նոր ներգրաված դատավորների կկարողանանք դարձնել 2.5 միլիոն դրամից 3 միլիոն դրամ, այսինքն դա մեր պետական բյուջեի վրա ուղիղ ազդեցություն չի ունենա։ Այդ ընթացքում ես համոզված եմ, մենք կլուծենք բազմաթիվ սոցիալական խնդիրներ։ Այդ ընթացքում և ընդդիմությունը, և իշխանությունը, և քաղաքացիական հասարակությունը, և հանրությունը կհամոզվի, որ լսեք, ես անկախ դատական համակարգ ունենալ լավ բան է, դա բխում է բոլորի շահերից, դա ապահովում է բոլորիս անվտանգությունը, ուրեմն դա մի ծախս է, որ իրոք արժե անել, և այդ ժամանակ հանրությանը, առանց դիմադրության հանրությունը կհամաձայնվի սեփական միջոցներից տրամադրել, որը այդ 10 միլիարդ դրամը, որպեսզի այդ խնդիրը լուծվի, պայմանով, որ մեզ իսկապես պետք է անկախ դատական համակարգ։